Ողջույն, սիրելի հայրենակիցներ, բարև, սիրելի աշտարակցիներ։ Տարիներ առաջ հենց այս հրապարակից, ոյ, ներողություն, բեմ եմ բարձրացել, դարձեալ ընտրությունների շեմին ձեր ձայնը խնդրելու, որպեսզի կարողանանք մեր այն օրվա հարցերին կարողանալ լուծումներ տալ։ Տարբերությունը այն օրերի եւ հիմա բավականին մեծ է։ Տարբերությունը, եթե այն օրերին մենք մարտավարական խնդիրներ պիտի լուծեինք, այսօր մենք կանգնած ենք բառիս բուն իմաստով վճռորոշ հայրենիքի համար լինելու եւ չլինելու ընտրությունների առջեւ ենք կանգնած։ Դրա համար խնդրում եմ ձեզ բոլորիդ հարազատներով ի լուր ամբողջ Հայաստանի ականջալուր լինել յուրաքանչյուր այստեղ հնչած յուրաքանչյուր ընկերոջ խոսքի։ Մեր գործը, ձեր գործը, ընտրողների գործը թեթևացնելու համար պիտի այսպես մի քանի համեմատություններով գնանք առաջ։ Պիտի ասեմ, սիրելի հայրենակիցներ, մի ընտրեք սուտասանին։ Այս մի բառ ասեմ եւ կարող եմ իջնել այլևս։ Սրանով կարող ենք ավարտել, որովհետեւ պետական գործիչ սուտասան դա ամենամեծ չարիքն է պետության համար։ Ինքը միայն սուտասան չի, ինքը խաբեբա է։ Մի ընտրեք խաբեբային, այլ ընտրեք մարդկանց, ում խոսքը գործ է, մարդկանց, ովքեր իրենց խոսքը քամուն չեն տալիս, ովքեր տեր են իրենց բերանից դուրս եկած յուրաքանչյուր խոսքի։ Այդ մարդիկ կանգնած են իմ թիկունքին։ Մի ընտրեք մարդկանց, ովքեր կենսագրություն չունեն, չունեն իրենց կյանքում որևէ արած դրական գործ, այլուր մնաց պետության ղեկը վստահել նման։ Ձեր ձայնը տվեք մարդկանց, ովքեր ունեն կենսագրություն, ովքեր իրենց կյանքով են ապացուցել նվիրվածությունը իրենց հայրենիքին, իրենց խոսքին, իրենց գործին, եւ այդ մարդիկ կանգնած են այդ հարթակի վրա իմ թիկունքին։ Մի հավատացեք եւ ձայն մի տվեք լալահառաչ, այն որ ասում է՝ «Սիրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ», մինչեւ ձայնը կտրվում է, կարծես թե լաց ա լինում, ասում է՝ «Սիրում եմ ձեզ» ու լաց ա լինում։ Սուտ ա, սուտ։ Ձեր ձայնը տվեք մարդկանց, ովքեր, նորից եմ ասում, գործով, իրենց կեցվածքով, իրենց ապրած կյանքով են ցույց տվել, որ իրոք սիրում են ժողովրդին, նվիրված են այս ժողովրդի համար եւ պատրաստ են զոհաբերվելու այս ժողովրդի համար։ Եւ այդ մարդիկ կանգնած են իմ թիկունքի հետևում։ Ձայն մի տվեք մարդկանց, ովքեր, ում համար հայկական ավանդական ընտանիք ասվածը, ես տեսա այստեղ եզդիական համայնքից էլ ներկայացուցիչներ, ընդհանրապես ավանդական ընտանիք ասվածը քմծիծաղ է առաջացնում։ Դրանք քանդում են սկզբից մեր տունը, մեր օջախը ու հայրենիքը։ Ձայն մի տվեք այն մարդկանց, ովքեր դպրոցի պատերին գրել են բանը՝ սովորելը նորաձև է։ Մեզ համար, այս թիմի համար սովորելը անհրաժեշտություն է, որպեսզի մարդ կիրթ լինի, որպեսզի հիմարների կողմից չղեկավարվի, որպեսզի ուժեղ լինի եւ իր օջախը շեն պահի եւ հայրենիքը ուժեղ պահի։ Մենք այդ կարգախոսով ենք ապրում, մենք այդպես ենք ապրում, որ սովորելն ու կրթվելը մեր համար կարևորագույն նշանակություն ունի, որ մեր երիտասարդը կրթվելուն նայի այդ աչքերով, որ մեր երիտասարդը վաղը իր սովորածը կարողանա իրացնել մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունում։ Սովորելը, ասում են, սովորելը, սովորիր, որ լավ ապրես։ Մենք ասում ենք, սովորիր, որ լավ ապրեցնես, որ օգտակար լինես, ձեռքդ կարողանաս մեկնել նեղյալին, խեղճին, որ վեր բարձրացնես, բարձրացնես ու բոլորս իրար հետ բարձրանանք, ոտքի կանգնենք։ Սովորելը էս նշանակությունն ունի մեր համար, ոչ թե կուշտ ուտել ու հաճույքները ստանալ։ Հաճույք ստանալ ավելի շատ տալուց, քան ստանալուց։ Մեր կարգախոսներն են սրանք։ Եւ այդ մարդիկ, այդ արժեքները կրողները, պիտի կրկնվեմ, կանգնած են այս հարթակի վրա իմ թիկունքին։ Մի փոքր ավելի քաղաքական։ Ձեր ձայնը մի տվեք մարդու, ով, տեսեք, ամբողջ տեղերում մենակ իրան նկարն է, թիմ չունի, ինքը միանձնյա ղեկավարող է, միանձնյա ղեկավարությունը տանում է պետությանը կործանման, անխուսափելի կործանման։ Իսկ մենք թիմային աշխատող ենք, մեր թիմի ղեկավարի, մեր վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանի ղեկավարությամբ։ Մեր դաշինքը թիմի մասին է։ Ձևավորվել է 136 ամյա փորձառություն ունեցող կուսակցություն, նորագույն ուժերով, նոր երիտասարդներով համալրված Առաջ կուսակցություն, առաջադրել ենք մեր դաշինքի թեկնածու Ռոբերտ Քոչարյանին, մեզ համար, ում համար Հայաստանի առաջընթացը վեր է ամեն անձնական նեղ շահերից, ամեն ինչից բարձրը մեզ համար մեր հայրենիքն է։ Որպեսզի հասկանալի լինի, այստեղ երիտասարդներ կան, ովքեր այդ օրերը չեն տեսել։ Հայաստանի հետ սահման չունեցող 120 հազարանոց Արցախ, 90 թիվ, պատերազմ, 7 միլիոնանոց Ադրբեջանի մեջ, Արցախի հերոսական ժողովուրդ ոտքի կանգնեցին, Հայաստանն արձագանքեց եւ Ղարաբաղի ներսում այդ պայքարի ղեկավարության դրոշը իր ձեռքը վերցրեց Ռոբերտ Քոչարյանը եւ այդ նեղ վիճակից, որ աներևակայելի էր, կարողացավ պատվով հաղթանակած դուրս գալ, ընդհանուր սահմաններ կազմեցինք Հայաստանի հետ եւ պահեցինք այդ Հայաստանի երկրորդ հանրապետությունը 30 եւ ավել տարիներ։ Սա է մեր թիմը, սա է մեր թիմի ղեկավարը։ Ձայն մի տվեք մարդկանց, ովքեր առավոտ մի բան են ասում, կեսօրին մի բան, իրիկունն էլ մի բան են ասում, որ առավոտվա ասածը հերքում են։ Դա պետությանը տանում է, նորից եմ ասում, կործանման։ Ձայն տվեք մարդկանց, պիտի կրկնվեմ, ովքեր իրենց խոսքի արժեքը իմացող են։ Ձայն տվեք մարդկանց, ովքեր այստեղ պիտի կանգնած լինեին, բայց այստեղ չեն, Բաքվի բանտերում են, բայց դարձյալ Բաքվի բանտերից մեզ պայքարի կոչ են արել։ Դավիթ Իշխանյան, Ռուբեն Վարդանյան, Եւ մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները պայքարի կոչ են անում նեղ վիճակից, Բաքվի բանտերից։ Մենք իրավունք չունենք կես սանտիմետր հետքայլ անելու։ Մենք պիտի ոչ ասենք այս իշխանություններին, որպեսզի կարողանանք մեր բանակը հզորացնել։ Ձայն չպետք է տանք այն մարդուն, ով ասում է, որ բանակը պետության առաջին երաշխավորը չէ, ըսկի երկրորդը, երրորդը, չորրորդն էլ չի, բայց նախընտրական պարադ է անում։ Մի քանի հատ զենքը առել, հետա ցույց տվել, պահեստներում էլ բան չունի։ Սպասի, մի րոպե։ Եվ բանակի թուլացած, սպասի, Իշխան։ Ձայն չտաք այն մարդուն, ամենակարևորը, սիրելի ժողովուրդ, ովքեր որ ասում են, բառացի եմ ասում, վերջերս է ասել, Արցախյան թակարդից մի կերպ հանեցի Հայաստանը, հիմա որոշ մարդիկ ուզում են տանեն Արցախյան թակարդ։ Սա ուղիղ հայտարարություն է հանցագործության մասին, որ ինքը ինչ գործողություն որ արել է, արել է մտածված, մտածված, եւ մեր 5000 զոհերը, 5000 եւ ավելի զոհերը, միթե այդ թակարդից հանելու միջոցն էին։ Սրա պատասխանը դեռ պետք է տան դրանք։ Խաղաղությունով, խաղաղությունով, այսպես ասած, ամբողջ ժողովրդին ուզում են գերել։ Խաղաղություն ամենաշատը մենք ենք սիրում եւ մենք ենք ուզում, որովհետեւ պատերազմի ժամանակ մենք ամենաշատն ենք տվել, իրենք ոչինչ չեն տվել։ Բայց խաղաղությունը, այնպես է ասում, խաղաղություն են բերել, կարծես թե թշնամուն ծնկի ա բերել, խաղաղություն ա բերել։ Ծնկի ա իջել, աղերսում ա, մուրում ա խաղաղություն։ Ատենց խաղաղություն չի լինելու։ Մի ձայն տվեք դրան։ Հարաբերությունները փչացնում ա բոլոր մեր հարևան պետությունների հետ, բառիս բուն իմաստով։ Հայտարարում ա, որ մի երկաթգիծ չի լինելու, մի խողովակաշարի հույսին չենք մնալու, այլևս մենք այդ պետությունը չենք։ Ճիշտ ա ասում։ Մեկը լինելու է Ադրբեջանի խողովակաշարը, մեկը դեպի Թուրքիա։ Այդտեղ ա մեզ բերում ինքը։ Սիրելի ժողովուրդ, որ ընտրարշավը վերաածել հայհոյանքների եւ այլն, իսկ մեր թիմը ներկայացնում է ապագային միտված ծրագրեր, այդտեղ բոլորդ լսել եք մեր ծրագրերը։ Մեր թիմի համար արցախյան էջը փակված չէ։ Արցախցիների վերադարձի իրավունքը մեզ համար օրակարգային հարց է։ Ձայն մի տվեք այն թիմին, այն թիմի ղեկավարին, ով Հայաստանը պառակտել է, ով Հայաստանի ժողովրդի մոտ ներազգային թշնամանքը հասցրել է գագաթնակետի, եւ այս պետությունն ու հասարակությունը ի վիճակի չէ որևէ այս վիճակով, այս տրամաբանությամբ որևէ քայլ անել շինարարական, աշխատանքային։ Ձայն տվեք մարդկանց, ովքեր կարող են համախմբել մեր ժողովրդին, ովքեր կարող են Սփյուռքի ներուժը, հսկայական ներուժը օգտագործել ի շահ Հայաստանի Հանրապետության, ոտքի կանգնելու, առաջ գնալու եւ ուժեղանալու եւ Հայաստանի Հանրապետությունը դարձնելու հավերժական երկիր։ Եւ վերջում պիտի ավարտեմ հետեւյալով, սիրելի ժողովուրդ, պարզ բանաձեւ։ Ձայն մի տվեք այն մարդկանց, ում համար այսօր մոմ են վառում Ալիևն ու Էրդողանը։ Սրանով ամեն ինչ ասված է։ Ինքը հայ ժողովրդի թեկնածուն չի։ Ահա ձեր թեկնածուները, հայ ժողովրդի թեկնածուները կանգնած են այս բեմում։ Դե ուրեմն միասին հաղթանակ։ Մենք ընտրում.